Այսօր գիրքն ու վիրելու օրն է։ Ինչպես գիտենք, Թումանյանը իր ծննդյանօրը գիրքերն ու վիրում և ահա մեծն բանաստեղծի կատարած այս քայլը դարձել է ավանդույթ։ Այս առիթով Հեշտյա գյուղի Վիկտոր Հովսեփյանի անվան դպրոցը իր ուսումնական գործընթացը սկսեց այլ ձևաչափով։ Գրքի դերը մեր կյանքում դասղեկական ժամ եղավ 12-րդ դասարանում։ Երեխաների պատրաստած գիրքը և նվերը դպրոցի գրադարանին դիտենք հաջորդիվ տեսանյութում։